Երորյա մարտավարաշարային պարապմունքների թեմաներ ԼՂ քաղաք պաշտպանության ղեկավար կազմի եւ արտակարգ իրավիճակների պետական ծառայության անձնակազմի գործողությունները մարտական պատրաստականության բարձր աստիճանի բերման ժամանակ։ Ծառայության պատասխանատու սպաների կողմից նախ ստուգվեցին մայրաքաղաքի եւ շրջանային հրշեջ փրկարար մասերի անձնակազմերի մարտական պատրաստվածությունը համաձայն սահմանված նորմատուսային պահանջների։ Պարապմունքների հաջորդ փուլում համալիր մարզումներ անցկացվեցին քաղաք պաշտպանության շրջանային համակարգի անձնակազմերի հետ, որոնց ժամանակ իրականացվեցին անհրաժեշտ միջոցառումներ շրջանների քաղաք պաշտպանության համակարգերի բարձր պատրաստվածության բերման ժամանակ։ Պարապմունքների վերջին օրը բարձր պատրաստվածությամբ երվեց արտակարգ իրավիճակների պետական ծառայության կենտրոնական ապարատի անձնակազմը։ Ծառայության վարչությունների եւ առանձին բաժիների պետերը զեկուցեցին իրենց կողմից իրականացված միջոցառումները լրի պատրաստականության անցման ժամանակ։ Մասնավորապես քաղաք պաշտպանության համակարգի ռազմական դրության աշխատանքային ռեժիմ փոխադրելու կարգի ստեղծված իրավիճակում փրկարարական անհետաձգելի վթարավերականգնողական աշխատանքների կազմակերպման, բնակության տարհանման, քաղաք պաշտպանության ղեկավարման եւ կապի կազմակերպման, ռադիոքիմիա-կենսաբանական պաշտպանության, ԼՂ քաղաք պաշտպանության ղեկավար կազմի եւ ԼՂ պաշտպանության բանակի փոխգործողության կազմակերպման, արտակարգ իրավիճակների պետական ծառայության անձնակազմի եւ տեխնիկայի համալրման, անհրաժեշտ նյութատեխնիկական միջոցներով ապահովման եւ այլ։ Պարապմունքների ժամանակ բացազատվեցին կետեր կցագրված անձնակազմի եւ տեխնիկայի համար, ուր ստեղծված էին անհրաժեշտ պայմաններ ստեղծված իրավիճակում բնականոն աշխատանք կազմակերպելու համար։ Երորյա պարապմունքների վերջում արտակարգ իրավիճակների պետական ծառայության վարչական շենքի դահլիճում կայացած հավաքին, որի մասնակցում էին քաղաք պաշտպանության հանրապետական ծառայությունների շտաբների պետերը, ճշտվեցին քաղաք պաշտպանության պլաններն ու իրականացվող միջոցառումները համակարգի բարձր պատրաստականության բերման ժամանակ, ինչպես նաև մասնակիցների ներկայացվեց 2016 թվականի նախատեսված քաղաք պաշտպանության հիմնական միջոցառումները։ Մարտական պատրաստվածության բարձրացման ուղղված երրորդ պարապմունքներն ամփոփեց ԼՂ արտակարգ իրավիճակների պետական ծառայության տնօրեն գնդապետ Արթուր Հարությունյանը։ Յուրաքանչյուր տարի սկզբին անցնկացում երրորդ պարապմունքներ մարտական համակարգի քաղաքացական պաշտպանության համակարգի մարտական պատրաստականության տարբեր աշխարհի բերմամբ։ Պարապմունքները անցնկացվել պատշաճ մակարդակով եւ յուրաքանչյուր ծառայության բաժնի պետ ներկայացրեց իր անելիքները տարվա խնդիրների վերաբերյալ եւ անձնակազմը մեկ անգամ եւս ստուգվեց պատրաստակամությունը եւ պատրաստության աշճանը իր ծառայական պարտականությունների կատարման եւ նոր խնդիրներ դրվեցին ու որպեսզի կարողանանք արդեն ընթացիկ տարին 2016 թվականը պատրաստության առումով իրականացնենք համաձայն մեր մարտական պատրաստության պլանի։ ԼՂ արտակարգ իրավիճակների պետական ծառայության տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին օր ծրագրի համար։